Պարոն Սարգսյան, մենք իրար հետ ենք զրուցել ձեր այս նախագծի հետ կապված ու դուք գիտեք իմ մտահոգությունը կամ առհասարակ մտածմունքը որն է, որ մենք տարիներ շարունակ առհասարակ ինչ ենք արել, մենք տարիներ շարունակ բանակում 2 տարի զինծառայություն անցնող տղերքին 2 տարի են, որ սկզբից առաջինից մինչև վերջի օրը ոչ մի բան չենք տվել ընդհանրապես, բացի այն պատվի զգացողություն, որ ես ունեմ, որ դուք ունեք, որ ծառայել ենք զինված ուժերում, ոչ մի բան չենք տվել։ Այսինքն այդ մարդը ստացել ամսական 3400 դրամ աշխատավարձ կամ օրապահիկ ընդամենը, ու մեկ էլ բան, այդ իր համազգեստը, որով որ բան ա աղել, զորացրվել ենք, այդ ա եղել։ Զինված ուժերում 2 տարի ծառայության դիմաց, զինծառայողը ոչ մի բան չի ստանում Հայաստանի Հանրապետությունից։ Աշխարհի ամենաուժեղ բանակները ամենաուժեղ բանակ, օրինակ Ամերիկայի բանակը, որպես այդպեսին ինչով է ինքը ամենաուժեղը։ Խի են այդտեղ պարտադիր զինծառայություն գոյություն չունի, ամենակամավոր խի կա, որտեվ ուխի են դիմում այնտեղ, որտեվ դա հնարավորությունների երկիր է, կարան գնան բիզնեսով զբաղվեն, չգիտեմ, այնտեղ տարեկան 70-80 հազար դոլարանոց աշխատավարձով ինչ-որ ուրիշ գործ են, որտեվ եթե դու գնում ես ծառայելու ամերիկյան բանակում, դու ստանում ես անվճար կրթություն ուզածդ համալսարանում, անվճար առողջապահական ապահովագրություն։ Մենք ինչ ենք տալի։ Ոչ մի բան։ Ասում ենք գնա 3400 դրամով ամիսը ծառայի, վերջում մի հատ ֆորմա կտանք քեզ։ Իհարկե պատվի զգացողությունը, հուզականը ու հոգեբանականը հանած ոչ մի բան չենք տալի։ Ու քանի դեռ մենք այս խնդիրը չենք լուծել, այս բանը հարցը մեծ հաշվով չի վերանալու։ Հիմա կարան գանք լուրջ դեմքով բոլորս նստենք, ասենք ժողովուրդ ջան, ոնց կարելի է, ինչպես կարելի է, հետո գնանք մի հատ դպրոց մտնենք կամայական Տենանք բան է, մեկը չգիտեմ որտեղի քաղաքացիա, Մոզամբիկի քաղաքացիա դարել որ չծառայի, մեկը Ռուսաստանի քաղաքացիա դարել որ չծառայի, մեկը էս մի երկրի քաղաքացիա դարել որ չծառայի։ Մեր ընդդիմությունը վստահ է օրինագծին դեմ է քվեարկելու։ Մի խմբակցությունում падգամավոր կա որ տղային դարձել է Վրաստանի քաղաքացի որ չծառայի, այն մյուս խմբակցությունում падգամավոր կա որ տղային դարձել է Ռուսաստանի քաղաքացի որ չծառայի, բայց մենք բոլորս հայրեն ասել ենք, փիս հայրեն ասել։ Մեր խմբակցություն ով Իմ իմանալով չկա, ես ինչքան գիտեմ չկա պայմանական, եթե կա ինձ ասեք։ Հիմա ինչ եմ ասում։ Մեր վերաբերմունքը նենցա, որ պետքա չլինի առնվազն։ Սարգսյանը շարունակեք։ Ու այս կոնտեքստում, պարոն Սարգսյան, իմ համար հարցը այն է, որ ինչ էլ անենք այդ բանը լինելու է։ Իմ ընկալմամբ հա ինչ էլ անենք այդ բանը լինելու, երկրից են գնալու։ Սաղ կան բաներ այդ ալիքները փակեն կամ այդ կիստայից են որ խոսում ենք ուղեղի կիստայով մարդիկ են 1400 հոգի ազատվել են մեր հանրություն անկիր գիտի ովքեր են մի քանիսին առնվազն գիտի ակտիվ ընդդիմադիր sense հարուստ դեմքեր կան մեջները տղերքին ուղեղի կիստայի եսի միշտ նկարով ազատել են կրկնակի փորձաքննության են կանչը չեն գնացել քրեականացված չի որտեղ կրկնակի փորձաքննություն բայց հայրեն ասել են փիս հայրեն ասել են մի հատ է բան են անելու հիմա իմ ասածը որն է ես այս օրենքի հետ երկու խնդիր ունեմ Առաջինը 1 ամիսը իմ ընկալմամբ նորմալ չինք պետքա մեծանա ու երկրորդը որը սակայն ավելի կարևոր է մենք ժամկետային սովորական զինծառայողին ով որ գնում 2 տարի ծառայում պետքա ինչ-որ բան տան որտեվ այդ մարդը իր կյանքի 2 շատ լավ տարի շատ պրոդուկտիվ տարի նվիրում է այն դեպքում երբ որ իր կողքը ուղղակի ինչ-որ մեկ ընդունել է Վրաստանի քաղաքացիություն բայց ոչ մի բանից հետ չի մնացել 2 տարի ավելա համալսարան, 2 տարի առաջ անգել համալսարանում սովորելուց, կարիերայա մտել, ենթադրենք ծրագրավորող են երկուսն է ուզում դառնան, ինքն ու դասարանցին։ Այն մեկը 2 տարի ավելի շուտ է համալսարան ընդունում, 2 տարի ավելի շուտ է համալսարանն ավարտում, 2 տարի ավելի բան է անում, 2 տարի ավելի մասնագիտական աճի տեղ է ունենում, որ ինքը գալիս է մի լեվելից պետք է սկսի, այն մեկը արդեն մի ահագին առաջ է իրանից։ Ու ինքը կարող է ամբողջ կյանքում չկարենա հասնի, բայց մենք իրան դրա դիմաց ինչ ենք տալի։ Ոչ մի բան։ Ու էս է իմ հարցը, որ պետքա այդտեղ բան ավելանա։ Իմ ընկալմամբ մենք պետքա մեր բոլոր ժամկետային զինծառայողներին, ովքեր 2 տարի ծառայում են, տանք անվճար կրթություն պետական համալսարաններում, չգիտեմ ֆինանսների նախարարությունը այս հարցին ոնց կվերաբերվի, բայց ես դա պնդում եմ, դա կարծում եմ, որ արդարության սկզբունքը կավելացնի, անվճար կրթություն պետական համալսարաններում Հայաստանի Հանրապետության մի աստիճան, չգիտեմ, կլինի դա բակալավր, կլինի դա մագիստրատուրա իր ընտրությամբ ու Չգիտեմ 5 կամ 10 տարով անվճար առողջապահական ապահովագրություն ներառյալ ատոմնաբուժական ծախսերը։ Եթե սա ավելացնում ենք, մենք ես կարամ ասեմ, որ հա, մարդը ծառայում է ու դրա դիմաց ստանում է ինչ-որ բան։ Այո, ստեղ գործում է արդարության սկզբունքը, որովհետև այն մեկը չի ծառայում փող է տալի, այս մեկն էլ ծառայում է, բայց դրա դիմաց ստանում է անվճար կրթություն, ստանում է անվճար առողջապահական ապահովագրություն, ներառյալ ատոմնաբուժությունը, որ երևի թե այդ տարիքում ամենածախսատարն է։
Իմ ընկալմամբ, եթե սա կարանք մենք նախագծում ավելացնենք, ես նախագծին կողմ կքվեարկեմ, բայց եթե սա չլինի նախագծում, իմ ընկալմամբ էլի մենք բան ենք անում, նույն անարդարությունը ուրիշ անարդարությամբ ենք փոխարինում։ Շատ լավ հարցը ոնց որ Շատ շնորհակալ եմ կարևոր հարցի համար։ Պարոն Ալեքսանյան, մենք միասին քննարկել ենք, ես կիսում եմ ձեր կարծիքը եւ կողմ եմ ձեր առաջարկին եւ համաձայն եմ, որպեսզի նախագծում ներառվի ձեր ասած առաջարկությունը կապված անվճար կրթության եւ ապահովագրության հետ որոշակի ժամկետով։ Սա ֆինանսների հարց է ավելի շատ, որը մենք եթե այլ տեղից չկարողանանք ներգրավել, վստահաբար այն մեր քաղաքացիները, ովքեր կշարունակեն հրաժարվել քաղաքացիությունից ու կվճարեն, այդ գումարներով այս բացը կլրացնեն։